Հռադամիստի կերպարի այդ բացասական հանգամանքը եւ այդ բարոյալքվածությունը այս առաջնորդի երևում է նրանում, թե ինչպես է նա վարվում իր տիկնոջ հետ։ Ինչպես ներկայացնում է Տակիտոսը մի հետաքրքիր ավանդազրույց, կարծեք թե, այստեղ, երբ պետք է հեռանար նա Արտաշատից, կինը հղի է լինում եւ մտածում է, որ չի հասցնի նման իրավիճակում հղի կնոջ հետ նահանջել։ Եւ նա սրախողխող է անում կնոջը, մտածելով, թե արդեն վախճանված է, հղի կնոջը շպրտում է Արաքս գետը եւ հեռանում Հայաստանից։ Եւ այստեղ Տակիտոսը ներկայացնում է, որ հայ հովիվները զարմանալիորեն իրենց անասուններին գետի մոտ փաստորեն ջուր խմեցնելիս նկատում են կնոջ մարմինը, հանում են, բժշկում են նրա վերքերը, փրկում են նրան եւ զավակին եւ տեսնելով արքայական տարբերանշանները որոշում են նրան տանել Արտաշատ եւ այստեղ հայկական ավագանին ներկայացնում է այս կնոջը Արտաշատում հայոց թագավոր արդեն դարձած Տրդատին։ Տրդատը բնականաբար արքայավայել է նրան դիմավորում եւ ըստ արժանվույն վերաբերվելով ուղարկում է Վիրք։ Հռադամիստը իհարկե իր մահկանացուն հետո պետք է գտնի, երբ հոր դեմ դավադրություն էր փորձում կազմակերպել եւ Փարսմանը դա կանխում եւ ինքն է փաստորեն նախաձեռնում այդ գործողությունը եւ Հռադամիստը ոչնչացվում է։ Նախագծի գլխավոր գործընկերն է Converse բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։